Բայլույս, մեր շատ սիրելի հերոսա դիտողներ, շատ ուրախ ենք օրը սկսել ձեզ հետ, այսօր այս գեղեցիկ օրը վայելել այն, և այսօր դինարան մեզ համար մի հետաքրքիր նյութ է պատրաստել, տեսնենք թե ինչից ենք հատկապես խոսալու այսօր։ Խոսելու ենք երջանկությունից, ես ողջունեմ հարգելի հեռուստադիտող ձեզ և մաղթեմ ձեզ երջանկություն, շատ ժպիտներ և հաճելի օր, սկսեք օրը երջանիկ բարձր տրամադրությամբ, երջանկացնեք այն մարդկանց, ովքեր շրջապատում են ձեզ և իհարկե ձեր, միգուցե ժպիտի կարիքը շատ են զգում։ Իսկ ինչպես լինել երջանիկ, մենք ձեզ կներկասնենք մի քանի խորհուրդներ, որոնց հետևելու դեպքում մարդիկ կազատվեն վարդույթներից, կլինեն երջանիկ և միգուցե ինքնավստահ, և հենց հիմա սիրով մենք կներկասնենք ձեզ հարգելիներս։ Այո, իհարկե, երջանկությունը շատ ավելի բարդ համակարգ է, այն կարելի է նմանացնել պատերազմի, երբ որ գնում է խոշոր հրետանին, հա, հետո զինվորները, մենք հիմա կոնկրետ խոսել ենք այդ փոքրիկ զինվորներից, որ թե ինչ կարելի է մանր բանել, որ իսկապես կարող են մեզ ուրախացնել երջանիկ։ Այո, այո, որոնք խթանում են երջանիկ լինելու և բարձր տրամադրություն ունենալու համար։ Ձեր դրական հատկանիշները առաջի խորհուրդս է, ձեր դրական հատկանիշները գրի առեք և փորձեք այն շատ ավելի ավելացնել, ձեր դրական հատկանիշները խորացնել, ավելի լավացնել, շատացնել։ Այո, որպեսի բարձր տրամադրություն ունենաք և ինքնագնահատականը բարելավի, ինչն էլ նպաստի ձեր երջանկությանը, դուք պետք է ինքները ձեզ ժամանակ առ ժամանակ ինքները ձեզ հրավիրեք ժամադրության։ Իհարկե, փորձեք գնել որևէ համերգի, թատրոն այցելեք, որևէ խանութ գնացեք, կամ պարզապես որևէ ռեստորանում ընտրեք։ Իհարկե, ես հատկապես թատրոն ես կասեի։ Այո, ես անշուշտ հենց այս ժամադրությունն եմ ինձ համար կազմակերպում մշտապես, երբ որ սկսում եմ։ Դու ժամադրությունը թատրոնում ես կազմակերպում։ Ես ինքս ինձ ժամադրում եմ թատրոնում։ Այո, հասկանալի է։ Ինչպես պրովոկացիոն արդեր Էդգար։ Գնացեք խանութ և գնեք ամենալավ և թարմ ապրանքները։ Ահա, և բացի, այդ մարդկանց ներկայությունը ձեզ համար շատ մեծ նշանակություն ունի, այժմ արդեն ասեմ ժամադրությունից Էդգար, եթե ժամադրում եմ, ուրեմն ժամադրում եմ լավ մարդկանց, եթե լավ մարդիկ չեն լինում, ժամադրում եմ ինքսից, ուստի հարգելիներ։ Եթե վատ մարդիկ են լինում, ժամադրում ես մեկ այլ վայրում։ Ոչ, ընդհանրապես չեմ ժամադրում։ Ինչ որ է հարգելիներս, ինչու եմ ուզում այս ամենը ասել, պարզապես պետք է շփվեք այնպիսի մարդկանց հետ, ովքեր ձեզ դրական լիցքեր և էմոցիաներ են հաղորդում, և պետք է զերծ մնան այնպիսի մարդկանցից, ովքեր կլանում են ձեր էներգիան և վանում են ձեզ։ Եվ նաև այդ փոքրիկ երջանկության գաղտնիքներից մեկը, արեք այն քայլը, որ վաղուց վախեցել եք անել։ Այո, և հեռու մնացեք այն գործողություններից, որոնք ձեզ ընդհանրապես հաջողություն չեն բերելու։ Սովորեք ներել ինքները ձեզ, ձեր ընկերներին, հարազատներին, բարեկամներին, իսկապես ներելը դա մի շատ, իսկապես ես երբ մի քանի տարի առաջ մասնակցում մեզ կոնֆերանսեր և մի համաշխարհային ճանաչում ունեցող մարդ մի այսպիսի բան ասաց, եթե որ մարդիկ հարցնում են, ո՞րն է քո գաղտնիք հաջողության, ես ասում եմ, որ նրանց, որ ես կարողացել եմ իսկապես ներել, ներելը մի բան է, որ քո վրա այս թոթափում է մի շատ մեծ ծանր բեռ, և դու կարողանում ես ապրել խաղաղ և երջանիկ։ Այո, Նինարա ջան, այո, դա այդ դեպքում ներելը շատ կարևոր հանգամանք։ Անշուշտ, և ներում են իհարկե ուժեղ մարդիկ, և ներման են արժանացում, որովհետև նրանք ունեն մեծ հոգի և բարեսիրտ և գթասիրտ են։ Ինչ որ է, պետք է նաև ակտիվ կենսակերպ վարել հարգելիներս, և շաբաթը 5-6 անգամ գոնե 30 րոպեով դուք պետք է ձեզ տրամադրեք զբոսանքի, ինչին արդյունքում ձեր օրգանիզմին պատրաստում եք, մաքուրոտ եք շնչում, իհարկե այդ ընթացքում հնարավոր է, որ տեսնեք շատ դրական էներգիա հաղորդող մարդկանց, ինչի արդյունքում այդ երջանկությունը պայմանավորված կլինի հենց այդ ամենով։ Որիշ բան չլի, մեր լորվա այս մաքուր օդը արդեն դրա համար նախապայման է, նաև ապրեք առանց ինքները ձեզ խղճալու, իսկապես խղճահարությունը դա մի բան է, որ ձեզնից քամում է ձեր էներգիան, դժբախտացնում է ձեզ և անդհատ կարծես բացասական էմոցիաներով եք ձեզ շրջապատում, դրա համար մի կողմ ենք դնում մեզ նկատմամբ ունեցած խղճահարությունը։ Եվ չպետք է ինքներս մեզ քննադատենք, ճիշտ ասած իր Էդգար, և դա այդ խղճահարությունը մեզ տանում է արդեն թերաժեքության, ինչի արդյունքում էլ մենք մշտապես վատ տրամադրություն ենք ունենում, բողոքում ենք այն ամենից, ինչը ունենք, և չենք գնահատում այն ամենը, ինչը որ կա։ Եվ շատ հաճախ շատ մենք ինքներս մեզ ասում ենք, շատ գեր ենք, շատ նիհար ենք, այս արտահայտությունները պետք է հանեք, իսպար ջնջեք ձեր, այսպես ասած, խոսակցականից և ձեր մտքից, որովհետև դուք լավն եք, գեղեցիկ եք, այնպիսին, ինչպիսին որ կաք, միգուցե և ձեզ գերեք զգում, բայց այդուհանդերձ դա ձեզ սազում է և դա է ձեր գրավականը։ Անշուշտ, պիկնիկ կազմակերպեք այգում և գիրք կարդացեք այնտեղ, իմ չարուց վերջերս համասացում կարդացի, որ Արաբական Էմիրությունները կազմակերպել են մի այսպիսի բան, նրանք ծովափում հենց առաջարկում են մարդկանց
Ապես գրադաներ գրքեր եւ մարդիկ պարտադիր չի գնան այնտեղ կամ մտկով չի ասում, ասում են, այ մարդ գնում ծովափում հանգստանա միջ գիրքիչ բան փախչում գրքից, բայց հենց այնտեղ կարող է իսկապես կարդալ, այո, շատ հաճելի է։ Հատկապես արևահարվելուց տափակ-տափակ պարկելու փոխարեն կարող ենք ուղղակի ընթերցել եւ մեր միքերը։ Շատ, այո, եւ արդյոք եթե թույլ տաս ես կշարունակեմ, մեր ռեժիսորը նույնպես մասնակցում է մեր խոսակցությանը եւ ձեր բիգիչները հրավիրենք։ Այո, ձեզ բարձր տրամադրություն եմ ուղղում, ուզում եմ որ ես դա փոխանցեմ ձեզ հարգելիներս եւ ասեմ որ նա համարում է երջանկության գաղտնիկը հենց դրանում։ Եվ ասենք հաջորդ կետը, իհարկե ձեզ երջանիկ զգալու համար դուք պետք է սեր խոստովանեք ձեզ սիրելի անձնավորությանը, կարող եք նաև մայրիկին ջերմ խոսքեր ասելով ասել, այդպես դու կվայելեք նրա ջերմ ժպիտ, ինչի արդյունքում ձեզ երջանիկ կհամարեք պարզապես։ Շուշտ, ասում ես ռեժիսորը հուշում ես, որ երջանկություն մաղթես, նա բարձրավարություն, նա կարող է հիմա պրակտիկ ձևով այդ բարձրավարությունը ապահովել։ Տնենք հենց իր ուսերին այդ ծառայաբերվածությունը եւ թույլ տանք, որ նա ձեզ երջանկություն ապահովի երաշխությամբ, այո։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք տաղավար եւ բարձր տրամադրություն ենք մաղթում բոլոր նրանց, ովքեր նոր միացան մեր եթերին։ Մենք այսօր կխոսենք այն արտահայտությունների մասին, Էդգար, որոնք հնարավոր է, որ մեզ վրա վատ տպավորություն են գործում շատ հաճախ, եթե անգամ մենք այդ միտումով, այո, ոչ որ միտումով չենք ասում, սակայն տրամադրվածություն է ստեղծվում եւ մտածում են, որ դա որևէ պատճառն է։ Ուստի հոգեբանները մշակել են մի քանի մեթոդներ, ըստ որի եթե մենք չարտաբերենք տվյալ արտահայտությունները, կարող ենք իհարկե դիմաց ինչին վատ էներգիա չփոխանցել եւ այսպես օրինակ դրանցից մեկն է դա չի մտնում իմ պարտավորվածությունների եւ պարտականությունների մեջ, այո, այդ միտումը, որը հենց հիմա դու սիրով կներկայացնես։ Այո, մենք ուզում ենք այդ հոգեբանների 7 առաջ քաշած կետերը ներկայացնել եւ առաջինը դա է, ինչպես նշեցիք, դա չի մտնում իմ պարտականությունների համար կամ այլ կերպ ասած դրա համար ինչ չեն վճարում։ Սիրելի աշխատողներ, սիրելի հերոսայտողներ, այդ արտահայտությունը երբեք մի արեք ձեր ղեկավարի մոտ, որովհետեւ ասում են, որ 99% պատկերացիք կարելի ասել ամբողջ բոլոր ղեկավարների մոտ 100% կարելի ասել, ղեկավարների մոտ դա զայրույթ է առաջացնում, բարկություն է առաջացնում, որովհետև մտածում են, որ դուք անտարբեր եք ձեր գործի նկատմամբ։ Ավելի լավ է այս դեպքում փոխարեն ուրիշ խոսքով ենթադրենք ասել, իսկ ներեցեք, որը նպատակահարմար կան է, կհամարեք, ես այդ գործը անեմ, կամ առաջինը որը պետք է անեմ, կամ այսօր ես ժամանակ, այո, ես այսօր ժամանակ չեմ ունեցել անել, ես դա պայման կանեմ, բայց ոչ մի դեպքում չպետք է ասել, դա համար դուք ինձ վճարում եք, որ ես անեմ, դա իմ պարտականությունը մեջ չի մտնում։ Անշուշտ եւ շատ հաճախ է այս ամենը հնչում եւ շատ հաճախ դուժում են հենց ասողները, ուստի կարելի է հենց այդ բանաձևը, որն առաջարկեցիր, հենց այդպես էլ շարժվել առաջ։ Եւ շատ հաճախ այդ նույն մարդիկ եւ ինչու՞ չէ, նաեւ մենք ասում ենք, ես ժամանակ չունեմ ձեզ հետ զրուցելու, սա շատ սխալ արտահայտություն է, հարգելիները, զբաղված եմ, այս արտահայտությունը իհարկե արագորեն փոխում է դիմացինի տրամադրվածությունը, այո, այդպես է, կարելի է պարզապես նրան ասել, ես այս պատճառով չեմ կարող ձեզ հետ զրուցել, կանրադառնամ ավելի ուշ, եկեք քննարկենք մի ուրիշ անգամ, կամ այժմ սկսվում է իմ խորհրդատվությունը, ես պետք է գնամ, բայց անպայմանորեն կվերադառնամ այս խնդրին եւ մենք պարտադիր կզրուցենք։ Այսպես դուք դիմացինին իհարկե ոչ միայն, եթե անգամ դուք չեք անդրադառնալու այդ հարցին, այդուհանդերձ դուք նրան չեք վիրավորում եւ նա գոնե մի հույս ունի, որ չի մերժվել։ Այո, սա նաեւ մյուս կողմից քաղաքավարության էթիկետի կանոններից է։ Իհարկե, էթիկայի կանոններից է։ Այո, նաեւ եթե դուք սկսում եք այսպես, հնարավոր է հիմար է հնչում, բայց այստեղ կանգառնենք։ Երբեք պետք չի սկսել նախադասությունը այսպես։ Հիմար է հնչում, գուցե հիմար է հնչում, բայց եթե դուք անգամ շատ խելացի միտք եք արտաբերում, բայց դուք ասում եք այդպես, արդեն դա կասկածի տակ է դնում ձեր միտքը։ Եվ ընդհանրապես կարելի է այս միտքը, այս ֆրազը հանել ձեր բառապաշարից։ Պետք չէ երբեք ասել, գուցե հիմար է հնչում, բայց մի ասեմ, չենք ասում։ Եվ այդպիսի մի արտահայտություններից են նաև մի նեղացեք, բայց այո, դարձյալ պետք է կանգառնել այդտեղ։ Այս արտահայտությունը հնչում է որպես նախապայման, նախանշան այն ամենին, թե դրան հնչել հետևելու է մի ինչ-որ արտահայտություն, որը ձեզ համար կարող է լինել իհարկե վիրավորական, այո, մի նեղացեք։ Այսինքն դու արդեն զգուշացնում ես, որ հնարավոր է ինչ-որ վիրավորական բան եմ ասելու, սակայն դու կարող ես ասել այնպիսի բան, որը կապ չունի այս արտահայտության, ինչպես արդեն նախապես նշել ենք։ Հնչում են բառեր, որոնք ձեր էմոցիաներն ու ձեր մտածածը չեն ասում։ Եկեք զերծ մնանք այս արտահայտություններից։ Պարզապես եւ իրեպ դինարաժ այսին փորձառությունից բազմիցս նկատել եմ, եթե անգամ դու ասում ես շատ անմեղ միտք, բայց մի փոքր մտավախություն ես, որ դիմացինը կարող է նեղանալ, եթե դու ասում ես
չնեղանաս, բայց արդեն դա մարդու մոտ նախապաշարում է ստեղծում, որ արդեն դա վիրավորական բան է։ Կամ դրան հետապելու է մի այնպիսի բան, որ իրեն դուք գուցե շատ անմեղ միտքից ասում, բայց երբ որ դու ասում ես չնեղանաս, բայց արդեն դա մարդու նախապաշարում է, որ նեղանալու արդեն ստեղծող բարես ասում եւ դա արդեն ուզում է նեղանալ։ Եվ բացի այդ, եթե ինչպես ասացիք, նեղանալու էլ չի, եւ մտածում եմ, որ դա իր համար վիրավորական չէր կարողներ, բայց քանի որ դու մտածում ես, որ ինքը կարող է նեղանալ, նա կարող է օգտվել այդ առիթից, այլ երբեմն այդպիսի դեպքեր նույնպես լինում են։ Շուտ։ Եվ հաջորդը սա է, իհարկե սա արդեն շատ է այս մասին տեղյակ են, վայ ինչքան է գիրացել։ Սա իհարկե շատերի մարդ ցավոտ նյութ է եւ անգամ կոմպլեքսավորելու առիթ է, դրա համար խուսափում ենք մարդկանց գիրությունը, կամ շատերի համար կարող է նիհար լինել, որ մարդիկ ուզում են չաղանալ, չեն կարողանում, իհարկե շատ ավելի հազվադեպ դեպքեր են, բայց ամեն դեպքում մարդու այսպես ասած պրոպորցիաներից խուսափում ենք հետ մնալ բնորոշում տալու, թե ինչպես գիրացել է, նիհարել է, շատ իհարկե եթե նիհարել նկատում ենք, որ նիհարել է, այդ դեպքում կոմպլիմենտներ գուցե այդ մարդու համար կարող են ասել, շատերը նույնիսկ կոմպլիմենտ են ընդունում, սակայն այսպեսի արտահայտություն եւս կա, Էդգար, գիտենք, որ մեր կենցաղում շատ եւ շատ է դարձել այդ հարցը, որ փորձում են դիմացինին ինչ որ լավ բան ասել, բայց ասում են դուք ձեր տարիքում իհարկե հիասքանչ եք երևում։ Այս շատ վատ կոմպլիմենտ է հարգելի ներս, երբեմն կարող են ժպտալ եւ ոչինչ ասել, սակայն դուք այդ ասելով նրան շեշտում եք, թե ինչ տարիքում է գտնվում եւ որքան էլ ժպտա եւ ասի շնորհակալություն այդ մարդը, այդուհանդերձ նա արդեն հիշում է իր տարիքի մասին, դուք այդ կերպ փորձում եք նրան հիշեցնել իր տարիքի մասին եւ փորձում եք համեմատել, թե իր տարիքայինների մեջ իր տեսքը ավելի լավ է։ Այս արտահայտությունը հենց դա է նշանակում, պարզապես խուսափեք եւ հանեք ձեր բառապաշարից այս արտահայտությունը։ Եվ վերջին միտքը, որ խորհուրդ ենք տալիս, չարտաբերել, դա սա է. Եթե դու իսկապես սիրեիր ինձ, ապա սա ցույց է տալիս, որ արդեն ձեր փոխհարաբերությունների մեջ այն չէ, դուր չի գալիս ձեզ ձեր փոխհարաբերությունը ձեր սիրելի կամ տվյալ անձնավորության հետ։ Այդ դեպքում խուսափում ենք այս արտահայտությունից եւ չենք ասում, եթե դու իսկապես սիրեիր ինձ, այս դեպքում ուղղակի ասում ենք, թե մենք ինչի համար ենք բարկացած։ Հանգիստ խոսում ենք եւ բարկության պատճառ հանդիսացող բոլոր խնդիրները հարթում ենք։ Այո, անշուշտ։ Եվ այս բոլորը մենք կարող ենք դարձնել մեր առօրյա, մեր սովորությունը, այո, եւ կարելի է սայլ սովորության հարցը արգել ենք, կարելի է պարզապես դուրս վանել մեր բառապաշարից եւ սովորել, որ այլևս այս ամենը մեր բառապաշարում տեղ չի գտել, եւ այսպես ավելի հարթ կտանենք մեր շփումները մարդկանց հետ եւ ավելի լավ տրամադրություն կմաղթենք, եւ եթե հանկարծ առանց մեր գիտակցության մենք նրանց վիրավորենք, կիմանանք, որ եթե չլինեն սրանք, միգուցե մենք անմտորեն էլ չենք վիրավորել մարդկանց։ Ինչ որ այժմ մեզ մոտ բուժակն է, այո, առողջ փոխհարաբերությունների կողքին նաև չէր խանգարի եւ պարտադիր պայման է առողջ մարմինը։ Այո, եւ այժմ մենք խոսացինք սովորություններ, որ պետք է չլինեն, իսկ բուժակից հետո կվերադառնանք եւ խոսենք սովորություններից, որոնք կփոխեն ձեր կյանքը եւ ավելի լավը կդարձնեն։ Հիմա բուժակն է մեր եթերում, մնացեք մեզ հետ։ Բուժակ։ Սիրելի այտողներ, մենք արդեն տեղավորում ենք եւ շարունակում ենք այս անգամ արդեն խորհուրդները առողջության հետ կապված։ Եվ առաջինը սա է. մի արարեք մարմնավարձվել գոնե օրական կես ժամ առավոտյան, հատկապես եթե ձեր աշխատանքը նստակյաց է, դա ձեզ շատ կօգնի ամրապնդել ձեր առողջության հարցում։ Իսկ բոլոր նրանք, ովքեր պատրաստվում են նախաճաշալ, ասենք որ շատ ճիշտ ժամանակ եք ընտրել, իսկ բոլոր նրանք, ովքեր հրաժարվում են նախաճաշից, ասենք որ հարգենից բազմիցս իհարկե արդարացել ենք պայմանն է, ինքը ինչու է այդպես լինում, թե պատճառը որն է, որ վատ է չնախաճաշել, այդուհանդերձ ասենք որ հիմա իհարկե ամենաճիշտ ժամանակն է նախաճաշելու համար, եւ չնախաճաշելու դեպքում իհարկե ձեր նյութափոխանակությունը եւ ստամոքսի աշխատանքը իսպարքը խաթարվեն եւ չեն կարողանա դարձյալ ձեզ մոտ լավ ֆունկցիաներ կատարել, ինչի արդյունքում այլ դա կանրադառնա ձեր աշխատանքի եւ ձեր տրամադրության վրա։ Ոստի հենց հիմա փորձեք պատրաստել ձեր նախաճաշը եւ նախաճաշել։ Լիարժեք քուն։ Պետք է քնել օրական 8 ժամից ոչ պակաս։ Լիարժեք քունը օրվա առողջ եւ լավ տեսք ունենալու գրավականներից մեկն է, դրա համար 8 ժամից պակաս աշխատում ենք չքնել, բարեկամներ։ Այո, եւ ես դարձյալ վերադառնամ սնունդին, օգտագործեք իհարկե առողջ սնունդ, եւ հիմնականում այժմ նախապատվությունը տվեք բանջարեղեններին եւ մրգերին, այդպես դուք ձեր օրգանիզմը վիտամիններով եք բավարարում, ինչի արդյունքում էլ արդեն այս բարնանային գեղեցիկ եւ իհարկե հնարավորություն ընձեռող պայմաններում դուք կարողանում եք ձեր օրգանիզմին ապահովել այն բոլոր պաշարները, որոնք անհրաժեշտ են հիմնականում լավ մարսողական համակարգ ունենալու համար։ Սովորի դարձրեք, եթե բարձրարկում եք ապրել կամ ապրում, սովորի դարձրեք օգտվել
չօգտվել ավելի ճիշտ վերելակից եւ օգտվել սեփական ոտքերից, դա հրաշալի մարմնամարզություն է յուրաքանչյուրի համար, երբ որ մենք չենք ուզում վերելակից, ոտքով բարձրանալը, դա ինչպես նշեցի, շատ օգտակար է մեզ համար։ Իսկ այժմ ասնենք բարձրացնելու աշխատունակությունը, այո, այժմ փորձենք ֆիքսել։ Բարձրացնենք աշխատունակությունը։ Առողջությունը ապահովեցինք, այժմ պետք է ապահովել աշխատունակությունը, սովորություն դարձրեք ֆիքսել այն բոլոր գաղափարները, որոնք այդ պահի դերությամբ ձեզ մոտ ծագել են, եւ ձեր ուղեղում փորձեք պահպանել, որպեսզի այն ինչ որ մի ժամանակ իրականություն դարձնեք։ Նախապատվությունների ցուցակ կազմեք։ Առավոտյան մտածեք, թե որոնք են այն առաջնային գործերը, որոնք կուզենայիք գլուխ բերել։ Սա շատ կարևոր է աշխատունակության հարցում։ Այո, եւ աշխատանքային օրը պլանավորելու։ Եվ արդյունավետության հարցում նաեւ։ Անշուշտ, եւ աշխատանքային օրը պլանավորելու ժամանակ պետք է նաեւ առանձնացնել առաջնային եւ երկրորդային խնդիրները, եւ աստիճանաբար այդ երկրորդայինը փորձեք չեզոքացնել, որպեսզի նախապատվությունը տաք հենց գլխավորին եւ այդպես ավելի շատ առաջ կգնաք։ Որևէ խնդրի լուծում նախաձեռնելիս անպայման ժամկետներ սահմանեք։ Այդ սովորությունը նպաստում է աշխատանքային արդյունավետության բարձրացմանը։ Ենթադրենք, ես այս գործը, եթե ուղղակի սկսում եմ, չգիտեմ երբ կանեմ, ես ավելի լավ ենթադրենք մոտավոր մի շաբաթ է, ասեմ, անպայման պետք է այս շաբաթ վերջացնեմ, եւ ամեն օր նպաստում եմ այդ աշխատանքի բարելավմանը, գնում եմ առաջ եւ վերջացնում։ Ուժնել ես ամրապնդում եւ վերջացում եմ այդպես։ Եվ աշխատում եմ ամեն օր գոնե մի քիչ ժամանակ հատկացնելով մի շաբաթ ամեն ինչ վերջացնել, որ հաջորդ գործի համար արդեն մնա էլի ժամանակ։ Եվ ասենք աշխատունակությունը բարձրացնելու համար նաև ինքնակրթությունն է, այո, պայմանավորում, եւ ինքնակրթմամբ մարդիկ կարողանում են ավելի շատ արդյունքի հասնել, եւ այդ է պատճառը, որ գոնե հարգելին այս շաբաթը 1-2 անգամ զբաղվեք ընթերցանությամբ, որպեսզի կարողանաք ապահովել ձեր կրթությունը եւ աշխատունակությունը բարձրացնեք։ Սովորություն դարձրեք արագ եւ հստակ որոշումներ կայացնել։ Սա հատկապես մեր ժամանակաշրջանում շատ կարեւոր է, որովհետեւ ժամանակը շատ արագ է գնում եւ պետք է ժամանակին համընթաց կարողանալ շատ արագ եւ հստակ որոշումներ կայացնել։ Եվ պետք է շաբաթական մի քանի օր նաև հատկացնել մեդիտացիաներին, այո, այդ մեդիտացիաները թույլ են տալիս մարդկանց հավաքել եւ կենտրոնացնել մտքերը, ինչի արդյունքում էլ մարդիկ արդեն որոշակիորեն գիտեն դեպի որ ուղղությամբ են շարժելու։ Շատ հաճախ մենք ունենում ենք մի քանի գործ, որոնք պետք է անհապաղ իրականացնել եւ չգիտենք որից սկսենք, եւ այդպես մենք անընդհատ հետաձգում ենք, սակայն պետք է կողմնորոշվել եւ մի փոքր հանգստանալ, այսինքն 5 րոպե մեդիտացիան կարող է մարդուն միանգամից տանել այն բանին, որ որպեսզի նա կողմնորոշվի եւ կարողանա գնալ դեպի այն ուղղությամբ, որից պետք է սկսի եւ շարունակաբար ավարտի իր աշխատանքը։ Այո, ուղղակի գուզեի մի հստակեցում մտցնել մեդիտացիայի մեջ, մեդիտացիան շատերի մոտ ասոցացված է այս վիճակի մեջ, ինչ որ ես չինական կրոնական ինչ որ բան, մեդիտացիա ուղղակի նշանակում է meditate անգլերեն բառից է, որ ուղղակի խորհել, մտածել, ուղղակի մի պահ վերցնենք, pause, այսպես ասած, որ կարող ենք խորհել շաբաթվա գործունեության մասին։ Զարս պահել բոլոր մնացած գործերից եւ կենտրոնանալ միայն այդ ուղղությամբ եւ անջատել ուղեղը, կենտրոնանալով այդ ամենի վրա։ Ինչ որ է հարգելիները, սուսանք ինչ որ չափ ձեզ օգտակար եղավ այս ամենից, կարժում ենք ձեզ առաջարկում ենք տեսանյութ, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք եթեր արխիվում արդեն մեզ սպասում է Լիանան, այս կարժում երաշտություն։ Այո, Լիանան այսպես այս դիրքի մեջ անհամբեր սպասում է, երբ որ մենք ասենք Լիանա ջան, արի եւ վազելով գա եւ զբաղեցնի տեղը։ Քանի որ ինքը արդեն ուզում է մտնել սայն Ենք, մենք առաջարկում ենք ձեզ երաշտություն, որի ընթացքում նա կտեղավորվի եւ եթերը կշարունակի։ Թե տեսանյութ։ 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 Լավ։Հարգելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք տաղավար եւ մեր շատ սիրելի գործընկերուհին նույնպես միացել է մեզ՝ իր գարնանային տրամադրության ողջույն Լիանա։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Լավ է։ Ահա, շատ բայց այսօր շատ գարնանային է, շատ շքեղ եւ ինչպես միշտ քո ժպիտը հիացնում է ինձ։ Շնորհակալություն։ Իհարկե գարնան գալստի հետ մենք դիմավորեցինք նաեւ քեզ։ Գիտենք, որ գարնանը զարթոնք են ապրում ոչ միայն բնությունը, ամենագեղեցիկն ու պայծառը, այլ նաեւ այս ընթացքում էս շատ դժանորեն պատժում են ալերգիաները, այո, եւ այս ընթացքում, ահա։ Այո։ Լիանան եկավ գարնան։ Ես իմիտացիա արեցի ալերգիա պատճառով։ Այո։ Եվ ասենք, որ այսօր խոսալու ենք ալերգիաներից, եւ այս ընթացքում ամենի շատ գեղեցիկ է, սակայն ողբոր ներածաղիկները կարող են շատ վատ անդրադառնալ ալերգիա ունեցող մարդկանց համար եւ կարող են դառնալ մեզ համար մեկ թշնամին, եւ այսօր կխոսենք այս ալերգիաներից, նրանց առաջացման եւ կանխարգելման միջոցներից, այո։ Այո, գարունը շատ հարուստ է, իր հարուստ բուսականության բնությամբ առաջ է բերում շատ ալերգիաներ եւ հատկապես մաշկաբորբեր ալերգիայի հետ կապված,
եւ դրանց պատճառ կարող լինել թե ծաղկող, եւ թե պատրաստու, եւ թե անգամ դեկորատիվ բույսեր հետ կապված։ Իհարկե դժվար է կողնորոշվել, թե հատկապես որ բույսից է, դա անհատական է, որովհետեւ յուրաքանչյուր մարդ կարող է նա գերզգայունությունից է բնության նկատմամբ, թե ինչքան է նա զգայուն բնության նկատմամբ։ Եվ կան իհարկե թունավոր բույսեր, որոնց պետք է անպայման խուսափել, որ արդեն բոլորի համար անխտիր կարող են ալերգիացին լինել այդ բույսերը։ Այո։ Ինչ խոսք դա բոլորիս պատող խնդիր է։ Ալերգիան համարվում է դարի հիվանդություններից մեկը։ Այո, 21-րդ դարի հիվանդություններից մեկն է համարվում, հարգելի հեռուստատիտողներ։ Ալերգիայի պատճառը, ինչպես իմ գործընկերները ասացին, կարող է լինել և բույսը, բույսի ցանկացած տեսակ կարող է մարդու համար հանդիսանալ ալերգիայի պատճառ։ Եվ ոչ միայն բույսը, գիտեք, նաև կենթանիները, միջատները։ Ընդհանրապես մարդկանց մոտ այսպիսի մի սովորություն կա, որ հիմնականում երիտասարդները շատ են բողոքում, որ իրենց երեսին բշտիկներ են առաջանում։ Եվ թարախային բշտիկներ են, և միշտ ասում են, ինչից է տեսնես, ալերգիկ եմ, բայց ալերգիկ ասելով նրանք երբեք հետևողական չեն լինում։ Հարգելիներս, դրանք հիմնականում լինում են միջատների մասնավորապես տիզ միջատի պատճառով։ Տիզը, երբ կծում է մարդու մաշկը, անմիջապես թույնը անցնում է արյան մեջ։ Դա կարևոր է նկատի ունենակ։ Այդ պատճառով մարդու մոտ, այսինքն դրանից է սկսում, հենց դրանից է սկսում ալերգիան։ Դրանից սկսում է ալերգիան։ Դա և փրշտոցներով է արտահայտվում։ Եվ մաշկի վրա ցան է դուրս գալիս։ Քայլերից մի բան հետաքրքրեց, արդյունքն ալերգիայի պատճառ կարող է լինել նրա մեկ անգամ խայթելը։ Այո։ Թե ուղղակի մի անգամ խայթում է, դրանից ալերգիա տվեց ու վերջացավ։ Ոչ, չվերջացավ։ Նրանից սկսվում է հիվանդությունը։ Նրանից սկսվում է հիվանդությունը, թույնը մտնում է արյան մեջ, ներգործում է արյան մեջ, և անթատ մարդու օրգանիզմում այդ խնդիրը առաջանում է։ Այսինքն մարդու դեմքին հիմնականում կամ մեջքին, առհասարակ օրգանիզմ իր մաշկին սկսվում է ցան առաջանալ, սկսում է հակառակ պատասխանը տալ։ Այո։ Եվ դրա համար հիմնականում բժիշկները, տեսնելով այդ խնդիրը, վերցնում են մարդու մաշկից, հիմնականում դեմքի վրայից, անալիզներ են վերցնում, և պարզվում է դա այդ խնդիրն է, թե ոչ։ Խնդիր է նաև, ինչպես ասացինք, բույսերը։ Օրինակ, հիմնականում տարածված է, որ յասամանի հոտից անգամ մարդը ունենում է լուրջ ալերգիա։ Շնչուղիներով այո, սուրճակոսներ։ Եվ արգելվում են շատ շատերին, որ բույներից կարող է լինել, կանաչենս բնությունը չմոռանանք, նաև բույնից անտարմատիկ։ Այո, չմոռանանք նաև, որ բարդիներից բամբակները, որ կան, չէ՞, դա շատ լուրջ, այո, խնդիր։ Եվ կա մի շրջան, Գառնան շրջան, երբ բանը մոծակները շատ մեծ քանակությամբ լինում է, չէ՞, որ ասում ենք, վայ, սկսվեց նորից նույն վիճակը, մոծակներ եւ այլն, եւ դա նույնպես մտնում է, իդեպ ասեմ, անգամ դեպքեր են լինում, երբ այդ միջատները գնում են մինչեւ ուղեղ, մարդու ուղեղ են հասնում, այո, շնչուղիներով գնում են մինչեւ ուղեղ են հասնում, դա շատ շատ են նման դեպքեր պատահում։ Եվ ասեմ, ալերգիկ խնդիրներ ունեցողներին հիմնականում արգելում են բժիշկները մեղր օգտագործել, կծու, թթու, պոմիդոր, դա անհատական է մեղրի հարցը, որովհետև ոչ բոլորին կարող է այն, մեղրը խթան է հանդիսանում ալերգիայի, էլ ավելի գրգռիչ հատկություն ունի մեղրը, Էդգար, այնպես որ ես արդեն թվեցի ձուն, այո, մեղրը, լոլիկը, շատ լուրջ ցիտրուսներ, ցիտրուսները, այո, ցիտրուսային մրգերը, դա կլինի լիմոն թե նարինջ, դա կարևոր չէ։ Այնպես որ հարգելի հեռուստատիտողներ, մենք ես ուզում եմ ձեզ հիշեցնել նաև այն, որ աղջիկները հիմնականում փորձում են իրենք վերացնել այդ խնդիրը շպարի միջոցով կամ սեղմոցների միջոցով, եղունգներով սեղմում են, և դա շատ ավելի գրգռող նշան ակցիոն ունի, դա մաշկը կապտեցնում է հիմնականում, դիմեք բժիշկներին, ալերգիկ մաշկաբաններին դիմեք, դա ամենաճիշտ տարբերակն է, երբ դուք դիմում եք մաշկաբաններին։ Ալերգիա չեն կանխարգելու միայն արտաքին միջոցներով։ Իհարկե, ես արդեն ասացի, դա արդեն օրգանիզմի մեջ առաջացած խնդիր է, որը արտահայտում է ձեր մաշկի վրայից է արտահայտվում։ Այնպես որ ես բոլորիդ մաղթում եմ առողջություն, ուշադրություն ձեր անձի, ձեր առողջության նկատմամբ, և եղեք բարի։ Շատ շնորհակալություն, Լիանա, շատ հաճելի խորհուրդ։ Մեզ ինֆորմացնելու համար, ամենամտահոգեցուցիչ հիվանդությունների։ Ես ասեմ, որ նման հիվանդները, երբ դիմում են բժշկին, բժիշկը նախ և առաջ նրան հարցնում է, արդյոք բնության գրկում դուք հաճախ եք լինում, թե ոչ։ Այսինքն, այստեղ
տիզը, տիզ միջատի գործոնը առաջին հերթին նրանք ի նկատի են ունենում։ Ահա, այսինքն հնարավոր է, որ հենց դրանից էլ սկսվում է։ Այ հենց դրանից էլ սկսվում է շատ դեպքերում, բայց կարող է եւ ոչ, բայց ոչ միայն, ես կուզեմ ասել, որ հարգելի հերոստատիտողներ, դուք մի կարծեք, թե միայն այդ պատճառով, շատ հնարավոր է պատճառը դա չէ, այլ սնունդն է, օրգանիզմը։ Սնունդն է, հենց կարող է ինչ-որ մի բույսից լինի, շատ հնարավոր է։ Իսկ մարդ արարածից հնարավոր է ալերգիա։ Մարդ արարածից նույնպես հնարավոր է։ Աստված մի արած, թե քո շրջապատում լինի այնպիսի մեկը, ում պատճառով նման խնդիր ունենաս։ Կամ ես հայտնեմ այնպիսի մի շրջապատում, որ ես այդ մարդկանց համար դարձեմ ալերգիայի պատճառ։ Այո, երբեմն լինում է մարդիկ, բայց հուսանք, որ այդ մարդկանց ընդհանրապես կարող է օծանելիքը եւ այլն ասել։ Այն նաեւ օծանելիքը, ես մոռացել էի ասել, օծանելիքն էլ մեծ դեր ունի, ասեմ։ Աշխոշտ, այո։ Եվ հուսանք, որ այդպիսի մարդիկ միայն խոսքը շատ բարդ է ամենից։ Ինչ կամքից լինեն պատճառներ։ Ինչ որ է հարգելիները, շնորհակալություն լիանա, շնորհակալություն նաեւ յուրաքանչյուր մարդու համար այսօր սա խնդիր է եւ չկա այնպիսի մեկը, որ չունենա, ինչպես ասացիք, դար հիվանդությունը, եւ ասեմ հարգելիներս, մենք ավելի ուշ կանրադառնանք կանխարգելիչ միջոցներ ին ալերգիայի, եթե դուք ունեք որևէ խնդիրներ կապված այդ ամենի հետ, խնդրում ենք մնացեք եթերում, որովհետև հյուրասրահից հետո մենք պարտադիր անդրադառնալու ենք նաև ալերգիաներին եւ բուժման մեթոդներին։ Մնացեք մեզ հետ, իսկ այժմ երաշտական ընդմիջումը, որից հետո մեզ մոտ հյուրասրահն է եւ տաղանդավոր հյուրերը։ Գնացինք երաշտական տեսահոլովակ։ Գիշեր ցերեկ էլ ես քուն չունեմ, քեզ հիշելով անվերստանջվում եմ։ Բրավո, Աշխալիա, բրավո։ Եվ այսպիսի էլ լավ դրամատրություն ստեղծող հյուրերին ես կուզեմ շատ սիրով ներկայացնել այժմ հարգելիներս բացսենյակի հյուրասրահում արդեն հյուրընկալվել են շատ տաղանդավոր մարդիկ, որոնց այժմ ներկայացնեմ այսօրվա մեր հյուրերն են Միքայել Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի դաշնաբուրային բաժնի դասախոս և Վարազդատ Հովանիսյանի երգեցողության դասարանին նվագակցող Կարինե Հովանիսյանը, ինչպես նաև Գյումրու վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնի ազգային երգեցողության ժանրի հայ կոմպոզիտորի ստեղծագործության լավագույն կատարման մրցանակակիր Մհեր Կոծինյանը եւ նույն մրցույթ փառատոնի էստրադային ջազային ժանրի երրորդ կարգի դափնեկիր Աշոտ Մխիթարյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես է տրամադրությունը։ Նույն մաղթում ենք ամբողջ օրվա ընթացքում եւ շնորհակալություն ենք հայտնում մեր հրավերը չմերժելու համար։ Եվ այսպես այսօրվա մեր այստեղ հավաքվելու նպատակն է ներկայացնել վերջերս ձեր արձանագրած այսպես մի շարք մրցանակները։ Եվ սկսենք հենց այնտեղից, թե ինչպիսին էր հենց մրցույթը եւ որ ընդհանուր մրցույթի, այո, վերածնունդ մրցույթի կանոնը եւ միջազգային մրցույթ։ Մրցույթ փառատոն։ Այ ինչպիսին էր բնույթով ներկայացնենք։ Այս տարի, ինչպես միշտ ապրիլ ամսին է կայանում, կայացավ Գյումրու երիտասարդ կատարողների Գյումրու միջազգային 6-րդ մրցույթ փառատոնը, որին ներկայացանք նաև Voice մասնագիտական երգի մասնագիտացված կենտրոն ստուդիայի սաները և Միքայել Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի երկրորդ կուրսի ուսանողներ, ինչպես նշեցիք, 3 հոգի, որոնցից հիմա մեկը բացակայում է դասական երգեցողություն ժանրում, Գարիկ Դանելյանը, նա նույնպես ստացավ մրցանակ, այսօր մրցանակաբաշխությունն է կայանալու Գյումրիում, այդ պատճառով նա բացակայում է այսօրվա եթերից։ Մեծ էր մրցակցությունը։ Այո, բավականին մասնակցում էին 3000 մոտ, ահա, 500 մասնակից տարբեր ժանրերում։ Իսկ ավելի շատ մասնակիցները դասական երաժշտության ժանրներ, էստրադայինը եւ ինչու՞ չէ, նաեւ ազգային երգեցողության ժանրը նույնպես շատ հրաշալի է։ 3000-ի մեջ տեղ վարեցել դեպի գովերը։ Այո, սա Վանաձորի հպարտությունն է, կարծես։
Այսպես բոլորսը պարտենք, որ հենց Վանաձորն է արձանագրել եւ հենց այսպիսի մրցանակներ։ Եվ անդրադառնանք յուրաքանչյուրինով ներկա, որ ժանրը արդեն ես ինքս ներկայացրեցի եւ ինչ է նախ քեզ տվել այս մրցույթը եւ դու արդյոք բարդ ես համարել այդ տրված հաղթանակը։ Դե կարելի ասել, որ բարդ է, բայց ավելի փորձենք ձեռքբերել մրցույթի շնորհիվ։ Եվ առհասարակ ինչ են տալիս մրցույթները, փառատոնները ինչ են տալիս։ Փորձ եւ մրցակցություն, որ ուրիշների հետ մրցակցում ենք, այդտեղ ավելի ուժեղների հետ եւ թույլերի հետ։ Աշոտ ջան, դու ինչ ասես, մրցույթները ինչ են տալիս մասնակցին։ Դե հիմնականում մրցակցության փորձ, հիմնականում երևի այդ է, եւ կողմնակցությունների փորձառություն, այսինքն փորձես դու ինչ ես ընդունակ, կարող ես մրցակցել նման ուժի տեր մարդկանց, թե ոչ։ Եվ հիմնականում ժյուրիների հարցում են, կարող ես այդպիսի ժյուրիների կազմում դու քեզ ճիշտ ներկայացնես, թե ոչ։ Հիմնականում այդ է խնդիրը։ Մենք իմացանք, որ նաև ժյուրին բարձր գնահատականի հետ էլ, խնդրեմ մի քիչ խոսենք ժյուրի գնահատականներից։ Յուրաքանչյուր ժանրում շատ պատասխանատու էր ելույթների տեսակետից։ Ժյուրին շատ մեծ համբավ ունեցող ժյուրի էր ներկայացված։ Դասական երգեցողության ժանրում նախագահներ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերային թատրոնի եւ բալետի մենեջքչուհի, Երևանի պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր Գայանե Գեղամյանը եւ իհարկե աշխարհահռչակ մարդիկ, թվով 7 հոգի, որոնք նույնպես շատ մեծ համբավ ունեցող մարդիկ էին։ Ազգային երգեցողության ժանրում նախագահ էր ներկայացված Աննա Մայիլյանը եւ ելի թվով 4 հոգի, որոնք նույնպես ներկայացված էին։ Իհարկե Գյումրիից մեկական հոգի որպես ներկայացուցիչ կային, որոնք կարողանում էին կազմակերպել այդ ամենը, եւ իհարկե հանձնաժողովի կազմում էին մասնագետներ։ Եվ նույնպես աշխարհի տարբեր պետություններից ներկայացուցիչներ, որոնք ներկայացնում էին իրենց երկիրը։ Էստրադային ջազային ժանրում նախագահ էր հանրապետության ճանաչված երգչուհի, բազմաթիվ միջազգային մրցույթների դափնեկիր, բոլորս ենք ճանաչում, Ռաիսա Մկրտչյանը, որը նույնպես շատ բարձր մակարդակով ներկայացրեց մեր համակարգացի, մեր ուսանող Աշոտ Մխիթարյանին, արժանացնելով նրանց հանձնաժողովի կողմից արժանացնելով 3-րդ կարգի դափնեկիրի։ Իմիջիայլոց ես պետք է նշեմ, այս տարի ձևը փոփոխված էր։ Նախորդ տարիներին 5 տեղ էր հատկացված, 1-ից 5 եւ մեդալներ։ Այս տարի մեդալները չկային, 4-րդ 5-րդ տեղերը հանված էին, ընդամենը այո, եւ խստացված էր եւ բարձրացված, ընդամենը 3 տեղ։ Եվ մեր Աշոտը կարողացավ իր բարձր կատարմամբ, պրոֆեսիոնալ բարձր կատարմամբ, ոմանց թվում է, թե էստրադային երգ է, կարող ես երգել ոնց ուզես, ոչ։ Գրագետ կատարման եւ պրոֆեսիոնալ կատարման համար Աշոտ արժանացավ հանձնաժողովի 3-րդ կարգի դափնեկիրի կոչման։ Եվ Վարազդատ Հովանիսյանը, որպես դափնեկիրի ղեկավար, այդպես էլ պատվոգրի մեջ նշված է, արժանացավ պատվոգրի որպես դափնեկիր ներկայացնելու եւ լավ աշխատանք ներկայացնելու համար։ Բրավո։ Կարող ենք մի պահ վայելել այդ կատարումից, հատկապես որ երկու որ դու դարձած մրցանակակիր աշուջը։ Իհարկե, մեծ սիրով։ Я тебе посвящал все песни свои. Я себя открывал. Что хочешь, бери. И с надеждою ждал, когда же тронется лед. Только в сердце любимой любовь не живет, а я не знал, что любовь может быть жестокой, а сердце таким одиноким. Я не знал, я не знал, но все равно я тебе желаю счастья, нам незачем больше встречаться. Я все сказал. Я все сказал. Хорошо, Лер, браво. Я вас որ նաև այս մրցույթում արձագանքել է նաև քո կատարմանը Ռուսաստանի հյուպատոս, այո,
եւ ինչ էր դա քեզ համար։ Այնս համար ամենաառաջնայինը շատ մեծ պատիվ էր, որ Ռուսաստանի հյուպատոսը հավանություն տվեց իմ կատարմանը, եւ բացի այդ էլ նա առաջարկեց, որ մյուս տարի կարող է լինել ռուսական երկրի նոմինացիա իմ կատարումից հետո։ Ահա։ Հենց այդ մասին ենք ուզում արձանագրել, վկայել։ Եվ բացի այդ Աշոտ, այո, ճիշտ եմ ասում, ինչ է քեզ համար ընդհանրապես մրցույթը, եւ եթե այս հաղթանակը քեզ համար կարող է ինչ-որ դադար, թե ավելի վերել, այսինքն դու բավարարվում ես նմանատիպ մրցանակներով, թե դրանք քեզ ավելի առաջ մղելու արդյունքի են։ Իհարկե ոչ, չեմ բավարարում, դրանք ընդհանրապես առաջ մղելու արդյունք են, որովհետեւ ամեն մարդ պետք է ձգտի ավելիին, եւ դա իմ կարծիքով շատ նորմալ բնական բան է։ Իսկ քննադատությունային ինչպես ես վերաբերում։ Քննադատությունը շատ նորմալ, որովհետեւ ամեն բնակավարում են քննադատություններ լինում են։ Շատ լավ, ավելի ճիշտ է հենց այդպես ռեալ մոտենալ եւ քննադատություններից նույնպես կարելի է լավ արդյունք քաղել։ Մեհեր էլ կարելի է լսել։ Մեհեր ջան, դու ինչ ես ասում։ Այո, իհարկե։ Երկենք Անուշի քույրի երգը։ Կներեք, ես ներկայացնեմ Աշոտը էստրադային, ջազային ժանրում երգեց, իհարկե ես արդեն ներկայացրեցի, եւ յուրաքանչյուր երգեցողություն պահանջում է իր կատարման նրբությունները։ Այստեղ ազգային երգեցողություն ժանրում Մհերը ստացավ մրցանակ, պատահական չէր իհարկե, որ հայ կոմպոզիտորի ստեղծագործության լավագույն համար, ստեղծագործության լավագույն կատարման համար մրցանակ ստացավ իր գրագետ եւ պրոֆեսիոնալ երգեցողության համար։ Այսինքն այնտեղ կար ժողովրդական երգերի պոպուրի նմանատիպ երրորդ կետը, այդպես էր, երկրորդը հայ կոմպոզիտորի ստեղծագործության կատարում, եւ Մհերի մրցանակը հենց այդ կետին է նվիրված։ Այո, այո։ Այսինքն պրոֆեսիոնալ կատարման, գրագետ կատարման համար մրցանակը ստացավ։ Եվ այսօր մենք նույնպես հնարավորություն ունենք լսելու եւ վայելելու, խնդրեմ Մհեր։ Ախ փյուրի պես մաքուր մի հոգի կա կյանքում, նա իր սերը քեզնից միշտ պահում է թաքում, քեզ զգում է հեռվից մայրական աչքի պես, իզ դժվար պահերիդ միշտ հասնում է նա քեզ, անսահման բարություն, վաղորդյան թարմություն, մաքրություն աղբյուրի Անուշիկ իմ քույրիկ, մաքրություն աղբյուրի Անուշիկ իմ քույրիկ, մաքրություն աղբյուրի Անուշիկ իմ քույրիկ։ Հրաշալի էր, բրավո, խոսքերն ավելորդ են այսքանից հետո։ Եվ Մհեր, ինչպես նկատեցիր, որ հենց ուզում ես երգել եւ հենց այս ոճում, եւ արդյոք կան ընտանիքում մարդիկ, ովքեր նույնպես արվեստի ուղղությամբ են շարժվում։ Այո, քույրիկս բարիկցով է, հորովելում է պարոն։ Պապիկս է լավ երգել։ Ահա, հենց այդ եմ ուզում, այսինքն քեզ մոտ է ժառանգավար անցել է եւ դու որոշել ես երգել, բայց ահա կրթությունն էլ իր հերթին ավելի մեծ է։ Անպայմանան շուրջ եւ քեզ հաջողություններ ենք մաղթում, նորանոր մրցանակներ եւ դարձյալ լսենք քո անուն արդեն մեծ բեմերից։ Շնորհակալություն։ Կա ձեզ համար մի նշաձող, որ առաջիկայում ուզում եք հասնել, կամ մի հարթակ, որ ուզում եք արդեն առաջիկայում դեն գերազանքի պես, որ դեր ենք ուզեք հասնել առաջիկայում, գոնե մի քանի տարում այդ բեմերը եւ այդ ելույթները։ Կամ ընդհանրապես գերազանք։ Դե գերազանք այն է, որ դառնանք մեծ երկիչներ, արժանանանք հանդիսատեսի հավանությանը։ Եվ դա մենք հուսանք, եւ արդեն իսկ պարզա, որ մոտալի նախադրյալները կան, նախադրյալները եւ նախապայմանները կան դրան, եւ կտեսնենք եւ կլսենք ձեզ եւ մեր համակարգացիներին։ Ինչ որ է, առաջիկայում պլաններ կան, եւ կուզեմ Աշոտին դիմել,
դու բացի այդ մրցույթներից այլ գործունեություն ծավալում ես, նաև գիտենք, որ երգում ես երգի թատրոնում, այո, եւ դրանք համադրելիությունը խանգարում, նպաստում են միմյանց։ Ճիշտ եք ասում, երգում եմ երգի թատրոնում, հիմնականում չեն խանգարում, բայց եթե խանգարում են, փորձում համադրել, այսինքն մեկը մեկին հասցնել։ Այսինքն երկու տղան էլ նույն ժանրում, նույն ոճում ես երգում։ Այո։ Տիկին Հովանիսյան, ինձ հայտնի է, որ դուք նաև երկար տարիներ վարել եք բազում համերգներ, եւ հետաքրքիր է, ինչպես սկսեց համադրությունը դաշնակահարի եւ համերգներ վարելու։ Ասեմ, ես 80 թվականին ավարտելով Երևանի Պետական Կոնսերվատորիա, նշանակումով նշանակվեցի Վանաձորի երաժշտական ուսումնարան, այն ժամանակ այդպես էր անվանում, երաժշտական ուսումնարանում որպես դաշնամուրային բաժնում մասնագիտության դասատու եւ երգի բաժնում կոնցերտմեստեր, ինչպես արդեն մինչ օրս աշխատում եմ։ Եվ հենց առաջին ելույթին, երբ որ արդեն երգի տոն միջոցառմանն եմ առաջին անգամ մասնակցել, մեկ ամիս հետո ինձ խնդրեցին համերգը վարել, երգի տոնը վարել, եւ առաջին անգամ այդտեղ վարեցի, ու այդպես արդեն քաղաքի ղեկավարությունը որոշեց, որ ինձ քաղաքի հաղորդավար նշանակի, եւ մինչեւ երկրաշարժ բոլոր միջոցառումները եղել եմ քաղաքի միակ հաղորդավարը եւ միակ համերգային կոնցերտմեստրը։ Այսինքն համապատրաստից բեմ եմ բարձրացել, շատ-շատ համերգներ, բյուրավոր, եւ ինձ արդարացրել եմ այդպես արդեն մինչեւ օրս նույն գործունեությունն եմ ծավալում։ Սկզբում եղել եմ ուրիշ դասատուների դասարանում կոնցերտմեստեր, եղել եմ Ազատ Ճողորյանի դասարանում, եղել եմ նախկին տնորեն Դերենիկ Գևորքյանի դասարանում, 24 տարի եղել եմ Դերենիկ Գևորքյանի կոնցերտմեստերը, եւ երբ որ Վարազդատը սովորելով մեզ մոտ, երրորդ կուրսից տեղափոխվելով Երևանի Պետական Կոնսերվատորիա, նրան միանգամից նստացրեցին կոնսերվատորիայի 4-րդ կուրս։ Բայց մեր խնդրանքով 3-րդ կուրսն անցեց, որպեսզի շատ սովորի, իհարկե կրթությունը գրավական է, եւ այդպես Վարազդատը ավարտելով նրան նշանակեցին, նրան առաջարկեցին Առնո Բաբաջանյանի անվան երաժշտամանկավարժական քոլեջում դասախոս, եւ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան ազգային օպերայի եւ բալետի ակադեմիական թատրոնում մեներքիչ։ Վարազդատը աշխատեց, դրանից հետո մեր տնորենը, ներկայիս տնորենը Արմինե Ասլանյանը խնդրեց Վարազդատը վերադարձավ Վանաձոր, իր գործունեությունը ծավալեց, մեկ տարի աշխատելուց հետո գնաց Ֆրանսիա, այնտեղից նորից հետ վերադարձավ, նորից մեկ տարի աշխատեց, էլի մեկնեց արդ երկիր, եւ վերադառնալով շատ կարճ ժամանակում, մեկ ամիս ու կես, այսինքն հոգուն պատրաստեց մրցույթի եւ պատվով դուրս եկավ Վանաձորի անունը բարձր պահելով, եւ մեր քոլեջի անունը, ինչպես նաեւ իր ստեղծած, իր հիմնադրած voice մասնագիտացված երկի կենտրոն ստուդիայի գործունեությունը շատ բարձր հիմքերի վրա դնելով։ Բրավո Վարազդատին, մենք նույնպես նանուրացրենք հյուր մեզ մոտ։ Ես հպարտանում եմ, որ աշխատում եմ Վարազդատ Հովանիսյանի նման մասնագետի դասարանում։ Եվ այդ մասնագետը իր սաների միջոցով ապացուցում է իր տահանդը եւ իր նվիրվածությունը, մաղթում ենք բոլորի քաջ առողջություն եւ ձեր գործում իհարկե կամք, կորով, ուժ եւ այս ազգանվեր, ազգանպաստ գործում միշտ փայլեք եւ կարողանաք մեր ազգը այսպես փառավոր ձեւով ներկայացնել։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ մեր տաղավարում լինելու համար։ Եթե վերջում մաղթանք ունեք ամփոփիչ խոսք լորեցիներին։ Լորեցիներին ես շատ-շատ եմ սիրում։ Ես ծառայել եմ ժողովրդի համար եւ ծառայում եմ, եւ ցանկանում եմ մեր մարզը թող փայլի իր արվեստով։ Վանաձորը ժամանակին կոչվում էր երկի եւ կանաչ քաղաք էր կոչվում, գործի եւ երկի քաղաք, եւ հիմա քիչ-քիչ երևի վերականգնվում է։ Շատ ուրախ եմ, ցանկանում եմ մեր քաղաքին մեծ բարգավաճում, մեր մարզին նույնպես, լոռու մարզը իր տաղանդներով շատ հարուստ է, թող բոլորը հասնեն իրենց նպատակին եւ մեր քաղաքը բարգավաճի։ Շատ շնորհակալություն ձեզ։ Դուք կմաղթեք։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Ես նույնը ինչ որ ասեց ընկեր Հովանիսյանը, որովհետեւ ես միշտ
Այո, շատ բարի։ Եվ քո հասակակիցների ինքը միգուցե ինչ-որ հղում կունենաս անելու, այդպես։ Թող սպառվեն արվեստով։ Այո։ Ճիշտ։ Ակիրջ, եւ շատ կարևոր խոսք։ Աշոտ։ Ես կուզեմ շնորհակալական խոսք ասել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ դասախոսներին, հանձինս Վարազդատ եւ Կարինե Հովանեսյաններին, որտեղ եթե նրանք մեր վրա կոպիտ ասած չաշատեին, մենք հաստատ այդ ձևի արդյունքները չենք հասնի։ Մենք ինչի հասնում ենք, նրանց արդյունքն է, նրանց աշխատանքի արդյունքն է։ Շատ բարի, շնորհակալություն, եւ շնորհակալություն ենք հայտնում գնահատելու համար, այս ուսանողների քչերը կարող են գնահատել իրենց ուսուցիչներին։ Շնորհակալություն ենք հայտնում դարձյալ, դարձյալ մեր հրավերաչը մերժելու համար, նորանոր հաղթանակներ, հուսանք դարձյալ, կլսենք ձեր անուն արդեն մեծ բեմերից եւ նոր հաղթանակներ գրանցած։ Հուսանք տեսնենք մեծ բեմերում։ Իհարկե, եւ հարգելի հեռուստատեսողներ, մեզ մոտ այժմ երաժշտական ընդմիջում է, որից հետո կվերադառնանք, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք դարձյալ տաղավարում ենք եւ հաղորդման այս բաժինը դարձել է մեզ մոտ առողջ ապրելակերպի ինչ-որ բաժին, այո, կարդալ երբեմն ներկայացնում ենք սենդակարգ կամ սպորտաձև, որոնք օգնում են ձեզ լավ եւ առողջ տեքստ հաղորդելուն։ Եվ այսօր կխոսենք ավելորդ քաշից, իհարկե ավելորդ քաշը մեր օրերում ամենամեծ խնդիրներից մեկն է դարձել։ Բոլորը ձգտում են լինել նիհար եւ գեղեցիկ կառուցվածք ունենալ, սակայն ոչ բոլորն են կարողանում իրեն զրկել, այսպես ասած, ծնունդից կամ քաղցրավենիքից, շատերի համար դա գերխնդիր է դարձում, ինչի արդյունքում էլ նրանք ոչ միայն չեն նիարում, այլ կարողանում են նպաստել քաշի ավելացմանը։ Ուստի մենք ձեզ առաջարկում ենք մի քանի մեթոդներ, որոնք իհարկե առանց դիետաների, պարզապես այս ամենից օգտագործելով կարող եք փոքր իջեցնել ձեր քաշը։ Ուրեմն առաջ խորտը սա է, կծու շատ օգտագործեք, կծուն օգնում է, խթանում է նյութափոխանակությանը եւ այն արագորեն կարողանում է մաշել հավելյալ կալորիաները։ Կծու շատ են օգտագործում։ Ահա, եթե կարողանում են օգտագործել, ապա այո, շատ ճիշտ է, սակայն չափաբաժին իհարկե չարաշահեք, որովհետեւ այն նաև կարող է ստամոքսին վնասներ հասցնել։ Այդ է պատճառը, որ միայն նիհարելու համար չփորձեք ձեզ ինքներդ վնասել, ինչպես շատ հաճախանում եք դիետաներ պահելով։ Պարզապես եկեք փորձեք հրաժարվել մակարոններից։ Մակարոնը իհարկե ապահովում է ձեր օրգանիզմի շաքարի քանակը, ինչի արդյունքում էլ դուք գիրան մեկ, այլ պարզապես փորձեք սև բրինձ օգտագործել, որը ոչ միայն չի նպաստի ձեր քաշի ավելացմանը, այլ նաև շատ օգտակար է։ Միայնակ չենք սնվում։ Գտեք ինչ-որ մեկին, ով քննադատորին կմոտենա ձեր սննդի ընտրությանը եւ կստիպի առողջ սնունդ օգտագործել։ Այո, եւ պետք է սնվել միայն սեղանի շուրջ նստած։ Շատ հաճախ մենք աշխատանքից վերադառնալիս նստում ենք համակարգչի առջև, հեռուստացույց դիտելով եւ այդպես սնվում ենք, չգիտակցելով, թե մենք ինչքան կերանք եւ չեն զգում երկար չստանան։ Միչեվ բութը չի սեղմում։ Այո։ Եվ այդ դեպքում պետք է միայն եւ միայն նստել սեղանի շուրջ եւ այդ դեպքում սնվել եւ հասկանալ, թե որքան եք դուք կերել նախ եւ առաջ եւ որքան էր հարկավոր ձեզ կշտանալու համար։ Հետևեք այս խորհուրդներին եւ այսպես փորձեք հրաժարվել ավելորդ քաշից։ Հրաժարվում ենք գազավորված ըմպելիքներից, սա նաեւ ինձ եմ խորհուրդ տալիս, որովհետեւ ես ահոր շատ եմ սիրում գազավորված ըմպելիքներ։ Սրանք կարծես շաքարով լի տարաներ լինեն, որ օրգանիզմին ոչ մի օգուտ չեն տալիս։ Մի խոսքով, նիհարելու համար նաև կամ հավելյալ քաշ չունենալու համար նաև խուսափում ենք գազավորված ըմպելիքներից, որոնք վերջերս նաև քիմիա են, որ շատ առնորով նաև կարող են վնաս հասցնել մեր օրգանիզմին։ Իհարկե։ Եվ պարզապես պետք է մի փոքր կամքի ուժ այս ամենից հրաժարվելու համար, որպեսզի ոչ միայն չգիրանաք, ինչպես ասացի, չվնասեք ձեր օրգանիզմին։ Նաև չգիրանալու համար հրաշալի բան է մարզանքը, եւ դրա համար առավոտյան մարզանքն է մեր եթերում։ Մարզվենք։ Սելերուսայտողներ, վերադարձանք տաղավար եւ ուզում ենք շարունակել ալերգիաների մասին թեման, ինչի՞ շարունակել, որովհետեւ այսօր Լիանայի հետ խոսեցինք ալերգիաներից, այո, բայց այս անգամ արդեն ուզում ենք ներկայացնել որպես տատիկի դեղատոմս ֆորմատի մեջ եւ ներկայացնել բնական կերպերով, եւ առաջի դեղատոմսը տատիկի դա այսպեսին է մաշկաբորբն է, այո, մաշկաբորբի դեմ, այո, մաշկաբորբի, ուրեմն մի քանի միջոցներ հենց մաշկաբորբի դեմ, ուրեմն եղենջատենդին շատ լավ օգնում է, նաև մաշկաբորբի, ինչպես նաև եղենջատենդի շատ լավ օգնում է արտաքին օգտագործման համար նախատեսված նեխուրի քսուկը, որը պատրաստվում է նեխուրի տերևներից ու ոչ շատ աղի
կարակից։ Թրջորսներից հետո մաշկը լվանալու համար կարելի է պատրաստել նեխուրի արմատներով թուրմ, շատ լավ օգնում է երիցուկի ծաղիկներից պատրաստված թուրմը, 15-ից 20 ծաղիկ և 1 բաժակ եռացած ջուր։ Իսկ հայտնի Բուլղարուհի Վանգան խորհուրդ էր տալիս հավասար քանակությամբ եղինջի ու շամբուկի տերևներից թուրմ պատրաստել և գոլ վիճակում լվանալ հիվանդ մասերը։ Նման դեպքում շատ լավ օգնում են նաև կատվալեզվի լուծույթով լոգանքները 1 դույլ ջրին 100 գրամ այդ նյութից հարաբերակցությամբ։ Այս կարծում եմ սա շատ լավ միջոց է, որովհետև այսօր մենք հակաալերգիկ դեղեր ենք օգտագործում և շատ ժամանակ այն առաջացնում մեկ այլ ալերգիա, մեկ ուրիշ բան նկատում ալերգիա։ Մեկ ուրիշ ձևը խթանում օրգանիզմին, մեկ ուրիշ ալերգիա, ուստի կարելի է հենց այս բնական միջոցները օգտագործել և այդպես ձերբազատվել, և շատ լավ միջոց է նաև օշինդրը, որպեսզի ալերգիայից ազատվեն։ Ինչպես պատրաստել օշինդրի թույլը, հետևյալը պատրաստել 10 րոպեվա ընթացքում այդ թուրմը և թողնել, որ սառչի, լավ լվացվել օճառով, ձերբազատել այն բոլոր մանրերից, որոնք մենք օդի միջոց ունենք մեր մաշկի վրա, լավ լվանալ և այն ու հետև լվացվել այս օշինդրի թուրմով, սական չչորացնել մաշկը, որպեսի այս թուրմը կարողանա ներծծվել ձեր մաշկի մեջ և այդպես կարողանա բուժվել։ Եղնջատենդը ձեզ երկար ժամանակ հանգիստ կթողնի, այսինքն այդ ցանի տեսքով է արտահայտվում մարդու մաշկի վրա և այդպես դուք այս օշինդրի միջոցով կարողանում եք ձերբազատել։ Ալերգիայից ազատվելու ամենալավ միջոցներից մեկը համարվում է, ինչպես ասացիր, նեխուրի թուրմը։ Այն պետք է հյութ պատրաստել և օգտագործել 1-2 թեյի գդալ օրը 3 անգամ, այսինքն ուտելուց 30 րոպե առաջ, եթե մենք կարողանանք նեխուրի հյութը օգտագործել, ապա կունենանք, այսպես ասած, հակաալերգիկ ինչ-որ պաշտպանիչ միջոց մեր օրգանիզմում, և եթե կան մարդիկ, ովքեր ունեն փոշուց ալերգիա, և այդ մարդիկ իհարկե շատ են հանդիպում երբեմն գրքերից, ես նույնպես, այո, և հատկապես եթե ունես փոշուց, գրքի փոշուց ալերգիա, ապա առաջարկում եմ գրքի փոշուն մնացած փոշուն, այո, կան գրքի տեսակներ, որոնք այսպես մազիկներ են թողնում և ես նույնպես ունեմ այդ միջոցը, չեմ կարողանում ընթերցել և պարզապես խեղդվում եմ այդ գրքերից, մեզ համար շատ շատ iPad-ով ընթերցիր, դինարական iPad-ով, iPad-ով այժմ արդեն, այո, ժամանակներն փոխվել են, սակայն այդու հանդերց հետաքրքիր է գրքով ընթերցել, ինչ որ է փոշու համար, հատկապես գրքի փոշու նկատմամբ շատ լավ է օգնում հետևյալ բույսը՝ հազարաթերթիկը, ինչպես նաև արևակուրիկը, խատուտիկի արմատը, դաշտային ձիաձետը, եգիպտացորենի թելիկներն ու երիցուկի և մասուրի պտուղները, պետք է այն պատրաստել թուրմ և թողնել և օգտագործել օրական 4 ճաշիկ դալ և այդ միանգամից չէ խմելու, պարզապես ավելացնում են 1 բաժակ ջրին և այդպես ընդունեն։ Եթե դու ունես, Էդգար, կարող ես կիրառել և ես ինքս էլ, եթե կարողանամ և ալերգիա չունենամ հենց այս բույսերից, ես նույնպես կօգտագործեմ, որովհետև հաճախ հարգելիներս, մենք օգտագործում ենք հակաալերգիկ միջոցներ, սակայն հենց ալերգիա ենք ունենում այդ բույսերից, ուստի սա իհարկե միջոց ենք առաջարկում, սակայն այդուհանդերձ ալերգիան դա շատ դժվար հիվանդություն է և պետք չէ տնային պայմաններում փորձել ինչ-որ ձերբ կանխարգելել և պետք է պարտադիր բժշկին դիմել, որովհետև մենք կարող ենք այն սրել և ավելի բարդ հիվանդությունների տանել։ Ինչ-որ է տխուր բաներից չխոսենք, այժմ պետք է տրամադրություն բարելավել, քանի որ ես ու դու այսօր խոսեցինք ալերգիանից և ինչ-որ մարդիկ հիշեցին այդ մասին, մոռացության համար մենք առաջարկում ենք բարձր տրամադրություն ապահովող Պանդաբուն։ Այո, իհարկե, չգիտենք ինչքանով Պանդաբուն կօգնի ձեր ալերգիային, բայց գիտենք, որ ծիծաղ առաջացնում է վիտամին C, որը շատ չադաների համար օգտակար է։ Ուստի մենք բոլորով միասին հավաքվում ենք հեռուստացույցի առաջ և դիտում ենք Պանդաբու։ Սիրելի հեռուստատողներ, արդեն մեր վերջին բաժինն է և այս վերջին բաժնում մենք ուզում ենք շատ լավ օգտակար խորհուրդներ հղել և այս խորհուրդները ոչ թե մերն է, այլ Բուդդայինը։ Այո, Բուդդայից 4 տարբեր հետարքիր խորհուրդներ ենք ուզում ներկայացնել, որոնք կարծում ենք շատ օգտակար կլինի։ Եվ առաջինը սա է՝ փոքրից սկսելը նորմալ է։ Բոլորս էլ փոքրից ենք սկսել, մի արհամար է քիչ է, եթե հետևողական և համբերատար եք, հաջողության կհասնեք։ Ոչ ոք չի կարող ամեն ինչ հասցնել 1 գիշերվա ընթացքում։ Հաջողություն այցելում է նրան, ով պատրաստ է փոքրից սկսել և ջանասիրաբար աշխատել, մինչև որ կուժը լցվի։ Այո, դու ենք համբերատար և իսկապես համբերատարությունը գործի հաջողության հասնելու համար շատ կարևոր բաղադրիչ գործոն է։
Այո, իսկապես։ Եվ Բուդան ասել է՝ «Միտքը նյութական է», այսինքն այն ամենը մենք ինչ մտածում ենք, մենք արդեն ի գործ ենք դնում այդ մտքերը։ Եվ ասել է, եթե մարդ խոսում է վատ մտքերով, նա գործում է շատ սխալ, եւ այդ ընթացքում նրան հետապնդում է ցավը, եւ եթե մարդ խոսում է կամ մաքուր մտադրություն է ունենում, նա գործում է շատ ճիշտ եւ երջանկությունը սկսում է հետապնդել նրան եւ երբեք չի լքում ստվերի նման։ Այդ առթով նա եւս մի միտքի արտահայտել ճիշտ մտածելակերպը կտա այն ամենը, ինչը ցանկանում եք, սխալ մտածելակերպը չարիք է եւ վերջի վերջո կործանի ձեզ։ Եվս մի միտք ասեմ, միտքը նյութականը գաղափարի տակ, բոլոր զանցակները ծնվում են գիտակցությունից, եթե փոխվի գիտակցությունը կմնան արդյոք զանցանքները։ Այո, նաեւ ներելու մասին է հրաշալի իմիտացիա, իլյուստրացիա, այլ ասում են չներելը նման այն բանի, որ դու ուզում ես ինչ-որ ածուխը կրակ, կոտ ածուխը վերցնել եւ ինչ-որ մեկի վրա շպրտել, բայց այդ ընթացքում դու վառվում ես, այսինքն չներելով դու ինքդ վնասում ես քեզ։ Երբ ինչ-որ մեկին բաց եք թողնում աններելության բանտից, ինքները ձեզ եք ազատում հենց այդ բանտից։ Սովորեք ներել, սովորեք արագնել, եւ ուզում եմ մեջ բերել այդտեղ Հիսուսի խոսքը, երբ որ մի օր աշակերտներից Պետրոսը հարցրեց, ասեց, քանի անգամ պետք է ներեմ իմ եղբորն, ասեց 7 անգամ պետք է ներեմ, երևի վարդապետ ասեց ոչ, 7 անգամ 70, այսինքն 490 անգամ 1 օրվա մեջ, 1 վայրկյան մեջ, դա կարծես արդեն շատ արագ, պետք է անդադ ներելու բնավորություն ստեղծես։ Ենթադրեքս նայնը, որ պետք է ներել անընդհատ, այո։ Այո, անընդհատ, այսինքն 400 ամեն վայրկյան անընդհատ պետք է ներես։ Իսկապես Այո, Բուդան ասել է, ձեր գործողություններից շատ բան է կախված։ Այո, Բուդան մի առիթով ասել է, ձեր գործողություններից շատ բան է կախված։ Իսկապես դա այդպես է։ Նա ասել է, զարգանալու համար անհրաժեշտ է աշխատել, եւ արագ զարգանալու համար անհրաժեշտ է աշխատել ամեն օր։ Իսկապես դա այդպես է, այո, մեր գործերից, մեր գործողություններից շատ բան է կախված, եւ երբեմն մենք դաթարի միջոցով փորձում ենք հասկանալ, արդյոք ճիշտ ենք շարժվել, թե ոչ, եւ նստած սպասում ենք, թե ինչ-որ մեկը կարող է նպաստավոր մի ցանես, սակայն դա այդպես չէ։ Մենք ինքներս ենք հասնում այն ամենին, ինչին ձգտում ենք, եւ եթե այդ հաղթանակը համարում ենք փառավոր միայն այն դեպքում, երբ որ դա միայն մերն է լինում, այո։ Եվ փառք բոլոր, եւ այդ առթով ասել է, փառքը բոլորի համար է, բայց դա համտեսում է միայն նրանք, ովքեր մշտապես աշխատում են։ Իհարկե գնացեք եւ մեծահոգաբար գնացեք ձեր փառքին։ Ինչու՞ մենք լասել են, չեմ հիշում կոնկրետ հեղինակին, բայց ասում է, փառքը թույն է, որ պետք է ընդունել կաթիլ-կաթիլ։ Այո, ես դա իհարկե կարդացել եմ, եւ շատ ճիշտ է ասված, որովհետեւ երբեմն տարվում ենք փառքով եւ կորցնում ենք այն ամենը, ինչը ձեռք ենք բերել, այո, եւ պետք է այդպես ասած այդ թույնը կաթիլ-կաթիլ օգտագործենք։ Ասացվածքը Բուդայի կողմից հետեւյալն է. Աստված ամեն թռչունին որդ է դալիս, բայց այն չի նետում թռչունի բերանը։ Եվս մի խորհուրդ նրա կողմից, որ ամեն ինչի պետք է հասնենք մենք ինքներս։ Բուդան նաև ասել է, ես չեմ հավատում ճակատագրին, որը պարտավորվում է մարդկանց, երբ նրանք գործում են։ Ես հավատում եմ ճակատագրին, որը պարտադրվում է մարդկանց, երբ նրանք անգործ են։ Այո, երբ որ անգործ են, անդադ տարապում ենք, եւ ճակատագիրը մեզ համար պատուհաս է դառնում, եւ օրն է պատուհաս դառնում, ռոպեն, վարկյանը։ Իսկ այն ընթացքում, երբ որ մենք աշխատում ենք, ģեր հոգնած ենք լինում, բայց այդ ընթացքում մենք մեզ երջանիկ ենք զգում, որովհետեւ արդեն ինչ որ բան արած ենք լինում, այդպես է։ Անշուշտ։ Այո, հարգելիներս, այսօր էլ դուք կարողացեք ինչ որ գործ անել ձեզ հարազատ, ձեզ համար հաճելի մարդկանց։ Եթե չեք կարողանում որևէ կերպ օգնել, պարզապես մտածեք նրանց եւ փոխանցեք ձեր լավ տրամադրությունը, ինչը որ մեր բացենյակը մշտապես ձեզ համար մատուցում է, այո, մեր գերմանականը այդ։ Այո, միշտ կարողanak վայելել ձեր աշխատանքի պատուգը։ Շատ եմ սիրում հատկապես Մայր Թերեզայի այս խոսքը, իհարկե 10 թեզիսների մեջ է մտնում, չգիտեմ, մենք մեր հաղորդման ժամանակ կարդացել ենք դա։ Շատ առադարձել ենք Թերեզայի, ես այո, կազմակերպել եմ։ Եվ դրանից մեկը սա է, ասում է, այն ինչ որ դուք կառուցել եք երկար տարիներ, ինչ որ մեկը կարող է մի դիշերով մեջ քանդել։ Միևնույնն է, շարունակեք կառուցել։ Ամեն դեպքում պետք է հուսահատվել, պետք է աշխատել ամեն դեպքում հասնելու հաջողության։ Եվ ձեզ իհարկե մաղթում ենք այդ բոլոր միջոցները, լավատեսությունը, կամքի ու քաջ առողջությունը։ Եվ քաջ առողջություն, այո, այսօրվա մեր եթերը իհարկե մոտեցել է իր ավարտին, եւ մենք պետք է ձեզ հրաժեշտ տանք, հիշեցնենք, որ այսօր տաղավարում ձեզ համար աշխատեցին Դինարան եւ Էդգարը, իհարկե մաղթում ենք ձեզ ամենայն բարիք, եւ մաղթում ենք, որ օրը լինի հաճելի ձեզ համար անկախ ամեն ինչից։ Մնացեք բարով, հաջողություն։ Հաջողություն։